Սովորաբար ինչ որ բան ինքդ ձեռնարկել անելը, քան թե ինչ որ մեկի մոտ աշխատելը, ինքը տենց մեծ պատասխանատվություն ենթադրող բան է, որը շատ հաճախ կարող է հոգնեցնի, որտեւ երբ որ ինչ որ մեկը ինչ որ բան ես ձեռնարկել եւ մարդկանց հավաքել ես եւ պիտի ինչ որ գործ անեք միասին, պատասխանատվություն ես վերցրել եւ պիտի ավելի հաստատակամ լինես, այսինքն ավելի պինդ, ուղղակի ավելի պինդ, ոչ թե ավելի ագրեսիվ։ Նույնիսկ եթե պետք է բարձրաձայն խոսել, որ քո ասածը տեղ հասնի, դիցուք, էլի դա ագրեսիվության մասին չէ, որովհետև ագրեսիվությունը ավելի թույլ մարդկանց բան է, ինձ թվում է, որովհետև այլ ճար չեն ունենում։